Իմ շատ սիրելի ժողովուրդ, այսօր հրաշալի բաղադրություն է նրանց համար, որոնք ուզում են նիհարել։ Իհարկե, յուրաքանչյուրը կարող է փորձել այդ բազմիցս, բայց խնդիր կա նիհարելու, որովհետև չեն ստուգել վահանաձև գեղձը։ Հորմոնային վիճակը չեն կարգավորել, չեն այցելել բժիշկների, չեն տվել անալիզ, սոնոգրաֆիա չեն արել վահանաձև գեղձի։ Խնդրում եմ անպայման այցելեք, որովհետև ձեզ համար, եթե խնդիրներ կա, ապա հեշտությամբ կկարգավորվի, նաև հեշտությամբ կնիհարեք։ Իսկ եթե կա խնդիր և շարունակվի տարիներ, ապա այն կազդի այդ հորմոնալ ֆոնը, եթե հավասարակշռությունից դուրս է եկել, կազդի ձեր միզասեռական օրգանների վրա, կանացի օրգանների վրա, կրծքագեղձի վրա և ամբողջ օրգան համակարգի վրա, ամբողջ դիմադրողականության վրա։ Ուստի անպայման մեզ մոտ ակցիաներ են, խնդրում եմ անպայման զանգահարել և գրանցվել։ Իսկ նիհարողների համար հրաշք բաղադրատոմս, թեյ կարելի ասել, նաև առողջների համար, որոնք կարող են վստահաբար օգտագործել։ Վերցնում ենք ընդամենը 3 հատ դաղձ և մեջը լցնում եռման ջուր։ Այնուհետև լցնում ենք մեկ թեյի գդալ դարչին, վերջում ավելացնում մեկ թեյի գդալ չամանի յուղ։ Այս բոլորը շատ լավ է անդրադառնում ամբողջ օրգան համակարգի վրա, բայց ամենակարևորը փակում է ախորժակը։ Դուք հեշտությամբ կարողանում եք նիհարել։ Իհարկե, չամանի յուղը պետք է լցվի 10-15 րոպե հետո, երբ ջուրը արդեն փոքր-ինչ սառում է, որպեսզի նրա մեջ գտնվող հանքանյութերն ու վիտամինները չխաթարվեն։ Եվ ամենակարևորը, ուզում եմ ասել, չամանի յուղը ունի հակաուռուցքային հատկություն, հակաբորբոքային, հակավիրուսային և ուռուցքի բջիջները չի թողնում, որ օրգանիզմում բազմանան։ Եթե կա ազատ ռադիկալներ, ապա այն հանում է օրգանիզմից։ Պատկերացնում եք, այս հրաշք թեյը, որ մենք նոր պատրաստեցինք, կում-կում խմելուց հետո այնքան լավ ազդեցություն է ունենում մեր ամբողջ օրգան համակարգերի վրա։ Տեսա՞ք ինչպիսի բաղադրություն է։ Խմում ենք, վայելելով, և երբ զգում եք, որ պետք է ձեր ժամն է հաց ուտել, սնվել, ապա զգում եք բացարձակ սնվելու ցանկություն չունեք։ Ձեր ախորժակը փակվել է, փակվել է, բայց դուք ընդունել եք բավականին շատ վիտամինային ռումբ, որը ձեր օրգանիզմը առողջացնում է։ Սիրում եմ ձեզ, իմ ժողովուրդ, որովհետև ձեր սերը, ձեր այդ գեղեցիկ խոսքերը ինձ ստիպեցին, որ ես սիրեմ և յուրաքանչյուրիդ համար անհանգստանամ։ Սիրում եմ ձեզ, ձեր սերը ինձ համար շատ կարևոր է։ Տարածեք մեր նյութը, որպեսզի ամբողջ աշխարհը իմանա, որ մենք հայերս իրար հանդեպ չափից ավելի բարի ենք և հարգալից։ Սիրում եմ ձեզ։